Ողջույն բոլորին։ Մեր այստեղ մնալու վերջին ամբողջական օրն է, վաղ առավոտ է, նախաճաշից առաջ ասացի մի հատ լողանամ։ Հիմա փորձում եմ չորացնել խուճուճներս։ Չգիտեմ ինչքանով կստացվի արագ անել, բայց Երեխեք ջան, այսօր վերջապես իմ երազանքը կատարվեց եւ այստեղ ավելի թխվածքային բաժին կա։ Անցնենք ընտրությունների։ Այսպես։ Ինձ համար այս անգամ թեյ եմ վերցրել, սև թեյ ուզեց սիրտս, կաբաչկիով կոտլետ, մի քիչ ձվածեղ եւ այստեղ օբշի բոլորիս համար թխվածքներ եմ վերցրել։ Մեզ բարի ախորժակ։ Կամ չսփում եմ։ Որ այդպես մի կտոր հաց կարող ա քոնը փոքր տաս։ Դովս։ Կշտացել ես։ Our hearts beat to the city streets. We began to feel the fire. We rise like tall buildings as the chemicals, they take us higher. The night's young, it has just begun as she puts her hand in mine. Խորենը երեխեքի հետ վերև բարձրացավ։ Ես դեռ չէի ավարտել թեյ խմությունս։ Գնացին երեխեքը զուգարան էին ուզում ու հետո նոր իջնեն ման գանք։ Ես միանգամից դուրս եկա, այլ վերև չգնացի։ Այսօր չեմ դիմահարդարվել եւ մտածում եմ, որ չեմ էլ դիմահարդարվի, կարծում եմ։ Այսպես ավելի լավ է, ինչու ոչ։ Իրականում հաճախ դիմահարդարվում եմ վիդեոյի համար, որ կադրում ավելի բնականաբար աչքին հաճելի է, բայց օ, բաներ կան այստեղ մի րոպե։ Սրանցով այնքան վիդեոներ եմ տեսել, ոնց են նստում ու ընկնում, որ արդեն աչքս վախեցել է, բայց երեխեքին կարելի է մի հատ բան անել, փորձարկումներ անել։ Որ նոր արթնացա, եղանակը տենց անպամած է շատ, ինձ թվաց այսօր հարամ կլինի մեր պրագուլկան, բայց չէ, տաքացավ։ Ինչքան էլ շատ են այս գամակները, գամակ են, չէ՞ ասում։ Եկան գազանիկներս։ Օրես։ Արի։ Ողջ տեղ ինչ լավ արև էր, այս ոտս պրառեղ կա յուբկայի վրա, ու այդ հատվածը սառել էր ոտքիս։ Երկար յուբկա է հագս։ Հենա լավ է, այստեղ լավ տաք է։ Արև ա սիրտս ուզում խոր։ Չի էլ շփվում հետս։ Հա? Չես ամաչում, հարցրել։ Երեխեքին նայ, բերանով ենք խոսում, ոչ թե աչքերով, սիրելիս։ Շատ ցույց են կողմն, Հա։ էլի ինձ ստիպի արտարում։ Դե պետք է ստիպեմ, բա ինչ անեմ։ Խորիկ, էս բնությունը ամեն ինչ արժե։ Իրական հա։ Մի հատ հարստանանք, սենց մի տեղ դաչա առնենք։ Ինչ կասես։ Համաձայն եմ։ Մի երկու օրվա պատմություն ա, որ տրամադր։ Հա, ասա։ Մի հատ իրար հետ նկար չունեցանք ես ու դու։ Միայն ես եւ դու։ Դավին ճամփեցինք, Խորիկը արդեն ուզում էր սենյակ գնար։ Դավի մազերն էլ սաղ ջուր էր, ասեցի խոր ավելի լավ է հետը տար։ Ես ու Արսին ուզում ենք գնանք այն գետի վրայի մոստի մոտ, բայց այնտեղ շնիկներ չկան, չէ՞։ Բայց այդ որտեղով է։ Խորիկը ասաց ինչ որ աստիճաններ կան։ Հələ Мамочка, не бойся, мы во всем разберемся, да? Да, спасибо за поддержку. Вот там кролики, которые были вчера на они. Круто. Կուզես դու էլ накормить անես։ Да. Մի հատ երկար բան գտի։ Ребятки, я сейчас накормлю кроликов. Вот, Էս էլ խելոք են ուտում երեխեք։ Беленький, покушай. Кто покушать хочет? Դե մի քիչ մոտիկ տար, տանջում ես։ Ой, сейчас. Да, покушайте. Ещё возьмём. Մի հատ տուր ես ուտացնեմ էլի։ Խնդրում եմ, քեզ էլի կգտնես։ Տուր։ Милый. Մայրական գոռոցս կգցեմ։ Ребят, Քայլում ենք, այս տիտիկների ձայնը մի բան արժի։ Արտաշեսից հետ ենք։ Կրոլիկների համար հավաքում է բան այդ երկար։ Шведский стол был. Вот это вкусно. Это невкусно что-то. Հա, այդ հողային հատվածը պոկի մեղք են։ Թե չէ իրանց ինչ տալիս ես ուտում են, չեն հասկանում։ Ինչպիսի խաղաղություն երեխեք։ Ինչպիսի հանգստություն։ Գիտես նաև իրանք ինչ կարան ուտեն արծի։ Այս թփերից, էս էլ իրանք ինձ թվում ա կսիրեն։ Այս սրանցից, այս նեղլիկ թփերից մի քանի։ Մենակ նայ հո փշեր չունեն վրանք, ես չծակեն։ Ու մեկ է սրանք կծում են, զգուշ եղի։ Это крапивы? Ըհը։ Красиво, да? Հա, այդ թփերից իրանք ինձ թվում ա կուտեն։ Մեծը վերցրու, որ հարմար լինի տալ։ Բավական մեծ տարածք ունի, գիտեք։ Я их так покормил, то что у них аж челюсть отвиснет. Ահա, Тут тоже красиво. այս ծառերը։ Ցողա վրան։ Հա, ցող։ Հա, դե բնական է, առավոտ է դեռ։ Они вегетарианцы, вегетарианцы. Տղուկից խնդրել եմ հավաքել մաքուր սիրուն շիշկաներ, որ ամանորին բան անենք, այսպես ասած։ А ты мне маленький телефон тоже снимаешь? Да։ Это самое главное. Ասում է իմ հեռախոսով է նկարի։ Ես էլ նկարում եմ։ Не нахожу как. Չես գտնում։ Արտաշ, սա հատակը շիշկա է։ Ասում է не нахожу։ Ես ուզում եմ արդեն Երեխեք, 2 րոպե էլ ու գնում ենք։ Դավը պապայի հետ էստեղ էր ինչքան ժամանակ, մինչև ես ու Արծին զբոսնում ենք։ Так что հերիք ա մի քիչ էլ։ Բասեյնի քլորի հոտը զգում ես։ Ստեղ ա բասեյնը։ Չես զգում։ Այ տղա կամաց։ Հա, այս առաջի հարկը հարևան չկա, բայց իրան բան չվնասի։ Это кто? Это ты? Да. Иди, иди. Կամաց, արա, շուռ չգաս։ Տաշ ես այդ կպահի քեզ այդ ճոճանը։ Դե կարաս ստուգես։ Մնում ա երկուսով, հերթով, երկուսիդ հաստատ չի պահի, даже Եկա ննջասենյակ։ Սրբիչս երեկվանից դեռ չի չորացել։ Խորեն երեխեքի հետ ա, ես էլ պառկել եմ։ Սենյակում լռություն, հով։ Ուզում եմ ֆիլմ նայել, բայց ոչ հեռուստացույցով, այլ իմ հեռախոսով, երեխեք ջան։ Что может быть лучше этого? Մինչև դուք նայեք Դավին, ես գնամ մեր ընթրիք, ավելի ճիշտ ճաշը լցնեմ։ Նա ջուր կբացե։ Ստակ ինչ եք մտածում։ Չգիտեմ, այդ փափուկ քյուրթ է, չգիտեմ, նա փափուկ է։ Համարյա կերա եմ քյուրթանը։ Բացարակ եմ բերում, միսի տիղա։ Չգիտեմ, անդադ ջերի բա, մի հատ սպիտակ բան են անում։ Նմանք մյուսը, տենց բան են ալել։ Պալոչկա են դնել։ Մամ կամերա է դրել, հələ։ Ոնց ես դու ուտում։ Ահա։ Ոյ, թութուլ։ Շատ պրոսմոտրներ հավաքելու, ոնց ես դու ուտում։ Ահա։ Փոքրիկ երեխա։ Դուք քոն եք ել։ Կուտեմ իմը։ Քեզ Садись, дамочка։ Պատարակ։ Քեզ պատարակ Դավիթ։ Պատարակ պետք է քեզ։ Մեր վերջին գիշերն է։ Ճտերը այսօր կարբոնարա են ուզել։ Ես որոշեցի ջերմել, չգիտես ինչու։ Գնալուց առաջ որոշեցի, որ շատ անհետաքրքիր է, կարելի է ինչ-որ բան անել։ Չէ, բալ ջերմուկ ինձ համար է պապան վերցրել, քեզ ջերմուկ պետք չի, ձեր կարբոնարան կերեք։ Ես ու Խորենը մի տեսակ ախորժակ չունենք, միայն այսպիսի ցեզր ենք պատվիրել, որ հետո կիսվենք ուտենք ավելի ուշամի, եթե սովածանանք, այս պահին սոված չենք։ Եվ տիրամիսու ենք վերցրել, էլի գիշերվա համար։ Հիմա այս պահին ոչինչ ցանկություն չունեմ ուտելու։ Վերջին անգամ քանիսին ենք կերել, խոր, 4-ն էր, հիմա 8, չէ, 8-ն է, 9-ն է, կարոչի։ Եվ ի 12-ի կողմերը նոր ինչ-որ բան կարող է և ուտենք։ Արտաշեսը ինքնուրույն գցում է իր տեղերը։ Տեսեք, ինքը զալում է պարկում, խորը Դավին տարավ, Արտաշեսս էլ իրա տեղերը ակուրատնի գցում է։ Молодец, իմ գանձին։ Хороший мальчик, умненький։ Վերջին գիշերն է այստեղ, Արտաշեսը շատ է ուզում էլի մնա։ Հա տղես, ասում է կուզեի մի գիշեր էլ մնայինք, բայց դե այս անգամ էսպես։ Վերջին առավոտն է այստեղ, անպամած, եղանակը վատացել։ Հիմա գնում ենք նախաճաշենք, գիշերը մի քիչ խառն ա իմ մոտ եղել։ Մի թեթև մի բան ճանապարհից առաջ։ Դավիթ ջան, մի արա, էլի։ Տեսնում ես, խոսում եմ, բալես, այդ ներքին տակտը մի կորցրու։ Բանը, ճանապարհից առաջ չեմ ուզում, էլի, տենց շո պլոտնի սնվենք որևէ մեկը մեզնից, դրա համար մի թեթև ինչ-որ թեյ, մի բանով տենց։ Ու գնում ենք, դու մեյ կխմես, մենք թեյ, Դավիթ, մի արա, բալես։ Պատի հետ եմ խոսում, օքեյ, պարզում։ Սի քաղցրավենիքներ եմ նկատում։ Եվ տեսնենք։ Ուզում եմ, Դավ, գրեչկա կուտես, տղես։ Ուզում եմ մի թեթև այնքան, որ սնվի Դավը։ Օլա գրեչկա։ Այն մի կողմն ա, սպաս տեսնեմ, ստեղ ինչ ա։ Չէ, էս իմ նախաճաշը այսօր ունի էս տեսքը, խաչապուրի, թխվածք մի կտոր և թեյ։ Խորենն էլ ասես թեթև սնվում, Դավ Արտաշեսը вообще ուզել ա պոպկորն, իսկ Դավը գրեչկա։ Վերջ, երեխեք ջան, սենյակը ազատել ենք։ Խորենը գնաց, որ գան ստանան այսպես ասած սենյակը։ Միջանցքները ձեզ ցույց չեմ տվել, կարծեմ։ Ու վերջ։ Այս մի պատմությունն էլ կհամարենք ավարտված։ Այստեղ բան էր, աղբի տոպրակը արդեն լցվել ա, չունեմ ուրիշ տոպրակ, ստիպված այդպես մի քիչ աղբ եմ դրել, հետո իրենք կթափեն։ Հնարավորինս կարգի եմ բերել, ես չեմ սիրում տեն շատ թափռտած թողել գնալ, ինչ կարող ենք հավաքել ենք, տեղերը հավաքել եմ, всё хорошо, всё окей։ Մենք տանն ենք, ինչպես կարող եք նկատել իմ տեսքից։ Այնքան ենք կարոտել տունը, թե ես, թե Խորենը, որ մտել ենք ամեն անկյունը, սենց այնքան հարազատ, այնքան սենց, չգիտեմ, էլի, չգիտեմ, երբեմն պետք է տնից դուրս գալ, հանգստանալ ու գիտակցել ևս մի անգամ ինչքան հավես է քո տունը։ Եկա տեսա, որ այս ծառի ճյուղը մեր տան դիմացի, նախորդ անգամ այդ քամի ուժեղ որ եղել էր, ահագին կոտրել էր, այս անգամ լրիվ պարկացրել է բանի, տանիքի, այդ բալկոնի տանիք կա մեր տան մոտ, այդ տանիքի վրա ջարդել, կոտրել, ափսոսել է։ Այդպես մնացել է, տեսնենք։ Խորենը գնաց խանութ, տունը լրիվ դատարկ է, ես արագ մակարոն եմ սարքում երեխեքի պատվերով, ու քիչ-քիչ հեսա մի քիչ հանգստանամ, ստուգում ենք ամուսնյակիս հետ, մոնտաժեմ վլոգը ձեզ համար, պատրաստեմ, ուզում եմ տենց 3 մասի բաժանել, ամեն օրը առանձին վլոգով, այդպես։ Դուք էլ ապրեք, որ արդեն նախորդ մասերը ենթադրում եմ նայել եք, սա վերջին մասը պետք է լինի ըստ պլանի, այնպես որ ապրեք, որ նայել եք, ու հուսամ, որ ձեզ էլ հետաքրքիր էր մեզ հետ մասնակցել մեր հանգստի, այսպես ասած, պրոցեսին։ Լավ եղեք և կհանդիպենք արդեն հաջորդ վլոգում։ Պակա-պակա բոլորին։